գծի կանգնության մասով, այլ ավելի ոչ իրավաբանական մասը, ու ես այդ մի քանի շատ կարևոր դիտարկում ունեմ, փորձեմ նաև այս վերահսկող, վարչական վերահսկողության սահմանափակումների վերաբերյալ որոշումներ, որոնք երիտե հիմա ինքնա ժամանակը չհատը։ Խմբավոր եմ, էլի փորձել եմ խմբավոր եմ, չհասցրեցի հարցնել, դատախազություն կան Եվրոպական դատարանում, դրան բառը չի կարա, չի դեմ, տես բանկա թե չի կարա, որ իմ ծես հարաբերական հարց, չի կարա, չէ՞։ Ուրեմն, տեսեք, մենք գործ ունենք մի հատ իրավիճակի հետ, որտեղ հենց սկզբից, ես սա ձեզ համար եմ ասում, երբ հատկապես անության համար եմ ասում, որտեղ մենք ստեղ ապացուցելու բան ունենք, իրականում հակառակն է դատական պրակտիկայում պետք է մենք ապացուցենք, ես էլ անձնական ուրիշ ապացուցելու բան ինչի անձնական։ Պատահական դատա, այս ամեն ինչը, եթե օրինակ կողքից դիտորդի աչքով դիտես, շատ տրամաբանական, դուք էլ հարց տվեցիք, Ռուբեն Մելիքյանն էլ հարց տվեց, հա, կա երկու դատարան, հա, նույն հարցի շուրջ, նույնը գողանդակ վճիռ բան են ուղարկել, բողոք են ուղարկել, ես այդ ուշնեք հարկացել եմ ասած, ու այդ նույնը գողանդակ բանի, բողոքի բան, հա, բողոքին ի պատասխան դատանը վերացել է երկու տարբեր որոշում, երկու տարբեր որոշում։ Ինչից են այդ մարդիկ վերցնում, որ օրինակի համար այս մի որոշումն ավելի ճիշտ է, քան այս մի որոշումը։ Եթե վերցնում են, որ այս մի որոշումն ավելի ճիշտ, ինչ է մերում մենակ իմ դեպքում։ Իսկ այս մի դեպքում էլ մի որոշումն է ճիշտ, իմ դեպքում այս մի որոշումն է ճիշտ, օրինակ, հա՞ ասում ես։ Բայց դատախազը ասում է հենց այդ պատճառով, որովհետև մի դատա որը սա որոշել է, ես ասեմ դες պատճառը։ Պատճառը մեկն է։ Դատախազներից մեկը չեմ ասում։ Ունի հստակ անձնական վերաբերմունք իր նկատմամբ։ Ես այ իմացի, ես սրա նկատմամբ վերաբերել վերելու եմ անառարկելի փաստեր։ Եվ ասեմ ձեզ, ես չեմ ուզում, որ ինքը բարդից դուրս գա։ Ես շատ ուրախ եմ, որ այս պայմաններում սա ապացուցվում է։ Ու սա բոլորն է դες։ Ես հույս ունեմ, որ մի օր հայկական արդարադատության համակարգը կլինի այնպիսի, որ նման մարդիկ տեղ չեն ունենա այդ համակարգում։ Սա այն մասով, դրա համար ինչ-որ ակնարկներ արեցիք դատարանների կողմնակալության կամ ողջունչալության, եկեք այդ հարցը այլևս ակնարկներով չխոսենք, անդառնանք այն դեպքում, որտեղ հստակ քրեական դատավարությունը նախատեսում է բացակի ինստիտուտ։ Կունենանք, կներկայացնենք փաստարկներով դեր միջնորդությունները, մեկ էլ այստեղ հստակություն կքննարկենք, նաև հնարավորություն կտանք մյուս կողմի ինչ-որ դիպրոշում հայտնելու։ Շատ քչեր ամեն դատական ինստիտուտ ինչ որ ակնարկներ արվի ու մենք ունիս կողմը չկարողանա այդ ակնարկներին հստակ պատասխանել, ինչ որ այդ տպավորությունը ստեղծում։ Հետևաբար այդ ակնարկները այլևս չի արվելու, կարելի միայն այն ժամանակ ակնարկա, եթե ունենաք միջնորդություն կներկայացնեք, ունենաք փաստ կներկայացնեք, նոր ստեղծում ստեղ կքննարկենք դարձը։ Պատմաժողովը, եթե չեք ներկայացնի, ուրեմն մենք դա դիտարկում ենք, որ նման բան դեռևս որևէ ձևով չկա, նույնիսկ նվազագույն մակարդակ։ Շատ է, պատահական դատարան, սա ընդունեք ենձ այդ տեսանկյունից, ես ընդամենը փաստերն եմ արձանագրում, նաև այս դեպքը շատ վառ օրինակ է, որ այս մարդիկ այդ բանը անում են ուղիղ այս բանով, այս կա այդ տարբեր, վճիր կան վերցրես ու սա է, երեք անգամ բնայց օրինակի համար այդ լիներ, չգիտեմ, 10 հատ էժի մանը լինի գունա, այս մարդը միշտ թրյուր որը ես ուզում եմ ձևակերպել, որ մոլ մարդիկ եմ ես ուզում տեսնել։ Ինչի որովհետև մենք բոլորս ես քաղաքում ապրում ենք։ Մենք իմ համար պատվաժանը դա, ես ես բազմից ասել եմ։ Ամենակարևորը մարդու հեղինակությունն է իմ համար։ Արած գործի հեղինակությունը։ Ես իմ գործում հեղինակավոր եմ եւ ես իմ գործի արած յուրաքանչյուր դրվագի համար պատասխանատու եմ մինչև վերջ։ Ու գլուխը որ փառանեմ չեմ քաղաք։ Հիմա շարունակեք։ Ինչ առաջանում է էլեկտրոնային սարքերի մասը։ Պատմաշը դատարան, հիմա հասնելության այդ մասով, հա, ոչ թե իրաց վերած բանի մասով, միջնորդության մասով։ Ուրեմն, ես իրականում չեմ կարողանում, մադաղ ես օրենքը կարդում եմ, եք օրենքում չկա պարտադիր բանի մասը։ Գրած է շատ հստակ, դատարանի որոշման, կարդ իրարվում է սա, չկա դատարանի որոշում դա, իրարելու, հետապար օրենքը դա թույլատալիս չէ իրարել։ Այսինքն, ես անգամ դրամաբանից մտածում եմ օրենքի համար, դա ինչի ապեց, երբ որ չկա որևէ ժամային սահմանափակում, վայրեր այցելելու սահմանափակում, այդ բանը վրացնեց է կպցնել ատեղում։ Հա, ես ինաս տեսանկյունից ասում եմ, մաքսիմալ դեղություն տալու սկզբունքն է ստեղ աշխատում, բայց զուտ գործնական իրավելիության դրա տրամաբանությունը ես չեմ հասկանում։ Այսինքն, եթե ձեզ պետք է իմանալ
Արար Սամսոնյան, նոր է այդ անընդհատ իմանալ, անընդհատ ցես կտծնել այդ դիվանի տենալուն։ Էլ դիմեք ձեր կամ հոսպիտալության կամ ալացի օպերացի դին իրենք ասեն նոր Արար Սամսոն, իրենք նոր Սամսոն այդ դերը շատ լավ դիտե, ամենուրյա ռեժիմով նոր Սամսոն ապակու մեր հանգստանալու իր այդպես այդ մարտի։ Գալիս են երբեմն բարևում են ասում են բարձր ձեզ դե ստիպված են եւ այլն եւ այլն։ Այսինքն ես կարծում եմ որ այդ էլեկտրոնային միջոցի իրավունքը վաղ իս երեք անգամ սորալելու ասում ես վստահ եմ եթե լիներ ներողություն կրկնում եմ բայց եթե լիներ ժիմ անելու մասին որևէ բանը տեղ ես ոչ կարող ասել թո ասած պլյուս 1 ժիմ անի այդ էլ է դե կարծանալը ես պրոբլեմ չունեմ ապահովան դա դա ես քաղաքական հետապնդման եմ բանը երկարում հետո գիտե առաջից սկսել է հայտարարությունները այդ գործերը քաղաքական իգրայի գործով ապա 4-րդ անգամ 4-ից 3-ով արդարացել եմ մարդ ու ես որևէ կարակն չեմ ներողում ես ամենից դիտնական բանը ապարեմ այդ Դրանից է չեմ ներում, էլի չեմ ներում։ Միա ուրիշ գործով կարելի կա։ Բայց ոնց եմ ասում, մեկ ապրում եք այս քաղաքում։ Իմ համար, իմ պատիվը, իմ արժանապատվությունը գնուխս բաց քայլել ամենակարևորը։ Միշտ ես միանում եմ իշխանության ու ոչ եմ անում ամենակարևորությանը։ Արարքությունը հա, այդ կարող ես իշխանությունը միանալ պրոբլեմ չկա, ինչ խոսմանյանը ու միանալ։ Ուղղակի դուք ոնց ուզում եք դա ճարեք, ես չեմ ասում, վերջեք կամ ու մերժեք, իմ համար մեր։ Կներեք։ Բայց մի սկսում իշխանությունը ասում եմ։